Հայաստանի ազգային հավաքականը հերթական հանդիպումներ անցկացրեց, եւ նորից այն պարզ ճշմարտությունը ակտուալ դարձավ, որ Իռլանդիայի նկատմամբ տնային հաղթանակից ոչ միայն ոգևորվել հարկավոր չէր, այլ նաեւ կրում էր էպիզոդիկ բնույթ։ Սիստեմա ձեռք բերելու համար մենք դեռ պետք է անցնենք երկար ճանապարհ։ Այո, ենթագիտակցորեն միշտ ավելին է սպասում, այլ հարց է, որ այդ ակնկալիքները հազվադեպ են համընկնում իրականության հետ։ Պարտություն կրելը ինքնին ցավալի երևույթ է, սակայն ցավացնողը ավելի շատ ոչ թե հենց պարտությունն էր, այլ այն տրամադրությունները կամ նույնիսկ տրամադրվածությունները, որոնք տեսանք խաղից հետո։ Խոսում եմ Տիգրան Բարսեղյանի անվան հետ առնչվող այդքան մեծ աղմուկ բարձրացրած դրվագից, այդ էպիզոդին տված մեր ռեակցիայից, մեր վարվելակերպային մշակույթից, դեմոտիվացնող դրսևորումներից, կարճ ասած մեր մոտեցումներից։ Այսօրվա հաղորդման էպիկենտրոնը կկառուցվի հենց այս դրվագի վրա։ Սա կվերցնենք որպես հաշվարկի կետ, դրանից բխող հետևանքները ներկայացնելով, որոնք մեզ որևէ լավ ուղղությամբ չեն տանում, այլ բաներից խոսելու իմաստ հիմա չկա։ Մեկնարկը դնենք ու գնանք հենց այս էպիզոդի հետքերով։ Հայաստանի ազգային ընտրանին, թե հունգարների դեմ խաղում, թե Իռլանդիայի դեմ մրցելիս, դրվագներին անմնացորդ տրվելու, միկրոմենամարտերում նվիրաբերում ցույց տալու տեսանկյունից 100%-ից երևի մի բան էլ ավելին արեց։ Տրամադրված էինք ամենամեծավարի ձևով, չէինք խնայում մեզ, նետվում էինք պայքարի կիզակետ ու գործում էինք ազնուրած։ Սակայն արդյոք սա հերիք էր դրսի այս հանդիպումներից, որպեսզի բերենք գոնե մեկ միավոր։ Իհարկե հերիք չէր։ Մենք բազմիցս ենք համոզվել, որ զուտ միայն մոտիվացիայի ու ադրենալինի հաշվին այսօրվա եւ նույնիսկ երեկվա ֆուտբոլում չես վաստակի մեծ դափնիներ։ Սա կարող է կրակել եւ լինել արդյունավետ միայն մեկ խաղում, լոկալ մեկ ժամանակահատվածում։ Սակայն այդ դիստանցիաներ հաղթահարելիս պետք է սիստեմա ունենաս, որպեսզի նվաճումների ետևից գնալ կարողանաս, հաշվարկված եւ սառը ուղեղով կազմված ռացիոնալ ստրատեգիա, առանց որի դու ուղղակի ոտքի տակ կընկնես, կմաղվես կգնաս։ Իռլանդիային տանը հաղթելը հենց այդ դրվագային մոտիվացիայի արդյունքն էր։ Եկող երկու պարտությունները սիստեմա չունենալու հետևանքը։ Երբ Երևանում Իռլանդիային հաղթեցինք, Եղիշե Մելիքյանը ինքը անձամբ մի քանի անգամ մատնանշեց, որ հանկարծ ոգևորվեք հաղթանակից, հրաշքների չսպասեք, չպահանջեք ինձնից արդյունք։ Եթե ինձանից ուզում եք այս ցիկլում արդյունք, ես պատրաստ եմ ձեզ տալու։ Դեռ առնվազն 1-1.5 տարի հարկավոր է մեզ սիստեմիզացված համակարգ կառուցելու համար։ Այս ամենը Մելիքյանը մեզնից լավ է հասկանում։ Այդ պատճառով առանց ջղաձգումների թողենք թող մարդը աշխատի։ Ներկապահին խոսել մերոնց մարտավարական թերացումներից, տակտիկական դրսևորումներից, անէֆեկտիվ առաքելություն կլինի մեր կողմից։ Մենք ինքնանպատակներ չենք հետապնդում, սակայն չխոսել մարտավարությունից դա չի նշանակում, որ պետք է աչք փակենք այն բացասական երևույթների վրա, որոնք ի հայտ եկան հատկապես Իռլանդիայի դեմ մրցավեճից հետո։ Ավելի ճիշտ ոչ թե ի հայտ եկան, այլ դրանք ուղղակի քնած էին մեր մեջ եւ զարթնեցին նորից։ Բայց նախ սկսենք դրականից։ Մոտավոր 3 տարի առաջ ընկերոջս Հայկոյի հետ համատեղ պատրաստեցինք դարպասապահների մասին տեսանյութ, որի մեջ առանձնահատուկ քրոնոմետրաժ էր տրված ներկայումս իրեն հիանալի դրսևորող հավաքականի հիմնական կիպեր Հենրի Ավագյանին։ Արդեն այն ժամանակներից էլ պարզ էր, որ Հենրին մեծ տաղանդով է շնորհված, ունի լայն հեռանկարներ եւ ճիշտ մոտեցման պարագայում նա կարող է լուծել հավաքականում այդքան խոցելի դարձած որակյալ դարպասապահ ունենալու հարցը։ Հենրին դեռ չի հասել դրան, բայց մեկնարկը կարող ենք համարել դրված։ Ավագյանը Իռլանդիայի դեմ բռնել էր այնպիսի կուրաժ, որը այդքան էլ հեշտ չէ դնել այսպես ու նկարագրել բառերով։ Ամեն ինչ ինքներդ լավ տեսաք։ Փրկումներից մեկը նույնիսկ շատ նման էր լեգենդար Գորդոն Բենքսի այն հանրահայտ սեյվին, որը նա Բրազիլիայի դեմ խաղում կատարեց ու ֆուտբոլի պատմության համար այս դրվագը ոսկե գույներով ամրագրեց։ Հենրին այդ օրը իրոք տպավորեց մեզ, սակայն չզարմացրեց, որովհետև տեսնել նման սեյվեր Հենրի Ավագյանից մեզ համար բացարձակ նորություն չէր։ Օրինակ Կոսովոյի դեմ հանդիպումը հիշենք, քանի սեյվեր նա արեց, կամ հունգարների դեմ խաղը թեկուզ, որտեղ Հենրի Ավագյանը մեկ անգամ չէ, որ մեզ վերահաս գոլերից փրկեց։ Այո, Ավագյանը գործեց գերազանց։ Այո, պետք է խոսել այդ մասին։ Դա կմոտիվացնի նրան։ Սակայն հասկանում եք, այս դրսևորմանը ձևեր կան։ Մենք նայում ենք ամեն ինչին ծայրահեղական ռակուրսից։ Խաղից հետո, երբ մտնում է իր համացանց, այն ամբողջովին երկու բանով էր հեղեղված՝ հակահերոս Տիկոն ու հերոս Հենրի Ավագյանը։ Բացարձակ ուրիշ ոչինչ չկար։ Միայն այս երկու թեմաները։ Տիկո, ես ինչ վատն ես դու, Հենրի ջան, ես ինչ լավն ես դու։ Ամեն ինչին չափ ու
սահման կա։ Հենրիի անունը այսքան հոլովելով, մենք նրան վնասում ենք սրանով, ավելորդ կերպով պարտավորեցնում ենք, չուզելով, չհասկանալով, մեր ակնկալիքների զոհն ենք դարձնում։ Ես հասկանում եմ, որ Հենրիի խաղը այսքան պրոպագանդելը շատերի համար լայքեր փախցնելու գտնված միջոց էր։ Այս պահին քո լայքերը վաստակեցիր, բայց այդ լայքերի դիմաց Հենրի Ավագյանին վտանգեցիր։ Ավելորդ պատասխանատվությունը երիտասարդ ֆուտբոլիստի համար կոչված է լինել ամենավտանգավոր դրսևորումներից։ Հաջորդ իսկ խաղից Հենրին արդեն իներցիայով վախենալու է սխալվելուց։ Իսկ այն մարդը, ով սխալվելուց խուսափում է, ոչ միայն չի կարող գրանցել աճ, այլ նաև հենց այդ թերացումներն են շատանալու քանակապես։ Ֆիզիկայի օրենք է, սխալվելուց վախենում ես, սխալվելու ես ավելի շատ։ Իսկ գիտեք ինչու է վախենալու սխալվելուց։ Որովհետև Իռլանդիայից հետո նրանից միայն ծույլը չխոսեց։ Գովաբանելուն էլ ձև ու մեթոդներ կան։ Քարոզի հետ խաղանել չի կարելի։ Պետք չէ ֆուտբոլիստերին կտրել իրականությունից։ Մենք սրանով նրա բարձրացմանը չենք նպաստում։ Ավելին օգնում ենք, որ իջնի ներքևներ։ Հենրի ջան, նախ շնորհակալ ենք, որ նման հասուն խաղ ցույց տվեցիր։ Համոզված եմ, որ դու այնքան խոհեմ եւ ողջամիտ կգտնվես, որ այս ալիքին չես տրվի եւ դրա դեմ կպայքարես։ Սիրուց ատելությանը մեկ այլ է բաժանում։ Պուբլիկային պետք են եւ հաղթողներ, եւ զոհեր, մեղավորներ։ Հույս ունեմ այս ամենը դու շատ լավ գիտակցում ես, քանի որ շատերը, ովքեր հիմա քո անունն են շահարկում, այդ նույն մարդիկ, Աստված չանի, եթե վաղը սխալվես, քննադատելու են, կշտամբեն ու հակահերոս դարձնեն քեզ։ Դու հիմա որպես սպորտսմեն ճիշտ ուղու վրա ես։ Խնդրում ենք չշեղվես դրանից։ Այսքան խոսեցինք Հենրիից, բայց շատ քչերի կողմից բարձրաձայնվեց, թե վերջին երկու խաղերում կենտրոնական պաշտպան Սերգեյ Մուրադյանը ինչ ֆուտբոլ ցուցադրեց, այնքան հասուն ու հուսալի խաղաց, որ մի պահ պատրանք հիշեցնող տպավորություն կար, թե Ռոբերտ Արզումանյան Վարազդատ Հարոյան ցենտրբեքերից մեկը խաղադաշտում է ու դեռ հավաքականում է հանդես գալիս։ Սերգեյը իրոք մեզ համոզեց, որ իրեն այս պահին չկան ալտերնատիվներ։ Խաղը շատ լավ էր կարդում, պոզիցիոն տեղաշարժը շատ պրոդուկտիվ էր։ Մերթընդմերթ հայտնվում էր հենց այնտեղ, որտեղ եթե նա այդ պահին չգար, վտանգը չկասեցներ, գոլից խուսափելը անհնար կլիներ։ Ինձ այս պաշտպանի խաղը շատ է դուր գալիս, եւ Մուրադյանի հասցեին գովեստի խոսքեր, անպայման պետք է ասվեր։ Ցավոք նույն մտքերը արտահայտել չեն կարող Գեորգի Հարությունյանից խոսելու պարագայում։ Ժորանի տխրություն բոլորիս, կարիերայում ապրում է հետընթաց։ Այս ռեգրեսը ինչով է պայմանավորված, դեռ ուսումնասիրել կհասցնենք, սակայն այն քանակության դիրքային սխալները, որոնք Հունգարիայի դեմ Գեորգիի գործառույթներում եղավ, այս մակարդակի համար պարզապես անթույլատրելի են։ Գրեթե բոլոր դրվագներում Հարությունյանը պարտություն կրեց։ Այն Գեորգին, որը սկզբում եկել էր Հայաստան, լրիվ այլ ֆուտբոլիստ էր։ Եթե Ժորան իր մոտեցումները չվերանայի, հազիվ թե դուրս գա այս կարուսելից։ Передача в центр, удар на поворотом, вратарь, вновь в игре! Авагян! Что Генри Авагян делает? Абсолютно один ирландец был с отскоком от газона удар. Опаснейший удар, который вылетал из-под защитников после рикошета. Ай, что сейчас Авагян сделал? Вот она эстетика вратарской игры. Ну и сейчас Авагян никуда не торопится, показывает Бастиену, что, видимо, ему какая-то медицинская помощь нужна или в чем дело. Авагян улыбается, понимает Генри Авагян. Улыбчивый парень, на самом деле, сам по себе. Голкипер Кюника. И вот этот момент. Смотрите еще раз. Удар поворотом, рикошет. Бил Дара уши, мяч коснулся Джейка О'Брайена. И вот потом створ ворот полетел. Но Авагян успел сориентироваться. Да, здесь вот такой вот полноценный тайм-аут от Бекиши Меликяна. Եկանք հասանք վերջապես հաղորդման ամենակարևոր հատված։ Բոլոր անհաջողությունների քավության նոխած Տիգրան Բարսեղյան, մենք բանականությամբ հասուն մարդիկ ենք, այնպես չէ որ Տիկոին արդարացնել ենք փորձում։ Իրավիճակին պարզապես արդարամիտ մոտեցում տանք։ Նա սխալվեց, այո սխալվեց։ Սա պրոֆեսիոնալ չէր, այո գուցե պրոֆեսիոնալ չէր։ Նա իրեն պետք է վերահսկեր, այո պետք է վերահսկեր։ Ավակի թև կապը պետք է դեր խաղար այստեղ, այո պետք է խաղար։ Տիգրան Բարսեղյանը էմոցիաներին տրվեց, այո տրվեց։ Տիգրան Բարսեղյանը աններելի սխալ գործեց։ Ոչ Տիգրան Բարսեղյանը աններելի սխալ չգործեց։ Սա կարող էր պատահել յուրաքանչյուրիս հետ։ Միանշանակ կարող էր։ Տիգրան Բարսեղյանը քաշեց մեզ։ Ոչ Տիգրան Բարսեղյանը չի քաշել մեզ։ Մենք պարտվեցինք Տիկոյի պատճառով։ Ոչ մենք չենք պարտվել Տիկոյի պատճառով։ Եթե Տիգրան Բարսեղյանը այսպես չվարվեր, մենք լոկալ այս խաղում կարող էինք ունենալ այլ արդյունք։ Գուցե կարող էինք։ Գուցե էլի բախտը մեզ ժպտար։ Գուցե Հենրին էլի չգիտես ինչպես փրկեր մեզ։ Նկատեցիք գուցե բառը, քանի անգամ այս նախադասությունների մեջ ասվեց։
իսկ եթե նայենք ավելի սառը գլխով, այո, Տիկոյի կարմիրը Իռլանդիայի գոլ խփելը ավելի հեշտացրեց, սակայն այնպես չէ, որ սա դրա անմիջական հետևանքն էր։ Նույնիսկ եթե այս կարմիրը չլիներ, կարծում եմ միևնույնն է Իռլանդիան հաղթելու էր մեզ։ Ընդհանրապես երկու խաղերը միասին վերցրած, մենք մրցակցի դարպասի մոտ ստեղծել ենք հատուկենտ վտանգավոր պահեր։ Նրա տուգանային հրապարակում հայտնվելով հազվադեպ անգամներ, մինչ Բարսեղանի կարմիրը 0-0 հաշիվը աշխատում էր զուտ։ Մերոնց անձնուրաց խաղի, Հենրի Ավագյանի սեյվերի շնորհիվ եւ այն բանի պատճառով, որ Իռլանդիան ռեալիզացիայից կաղում էր, ու հենց սա է ստիպում մտածել ինձ, որ եթե անգամ 11-11-ի դեմ լիներ, այսպես թե այնպես, Իռլանդիան իր մեկ գոլը վաղ թե ուշ խփելու էր, սակայն մասաների համար այն ամենը ինչ ասացի, ուղղակի անտեսանելի ցուցիչներ են։ Կարևորը մի բան գտնենք ու մեկին նշանակենք մեղավոր։ Տիկոն խաղադաշտից հեռացվեց, ուրեմն պարտության մեջ մեղավորը նա էր։ Նախ սկսենք այնտեղից, երբ դու իսկապես թիմ ես, այդ ժամանակ մեկի պատճառով չես պարտվում, մեկի շնորհիվ չես հաղթում, պարտվում է կամ հաղթում է թիմը, եւ հետո այնինչ Բարսեղյանը արեց։ Սա մրցակցին շեշտադրված հարվածել չէր։ Նայեք ուշադիր, նա գլխով ուղղակի հակառակորդին բրդեց, ու եթե Ազազը իրեն այնպես չպահեր, որ ինքը կարծես դե 30 կայանով հրթիռակոծվեց, ապա մրցավարը շատ հավանական է դեղինով սահմանափակվեր։ Այո, մենք չպետք է մրցակցի խաղացողի ռեակցիայից լինեն կախված։ Այո, մրցավարը կարմիր քարտ ցույց տվեց, ոչ այնքան գործողության, այլ մտադրության համար, բայց փաստը մնում է փաստ։ Սա չի կարելի դիտարկել որպես թիրախավորված գլխով հարված, ակցենտավորումը այլ էր։ Իսկ Ազազը ուղղակի նկարեց, եթե նույն բանը Տիկոն ձեռքերով աներ ու ձեռքերով մրցակցին բրդեր, վստահաբար ռեֆերին կարմիր քարտ նրան ցույց չէր տա։ Բարսեղյանն էլ չէր դառնա համազգային ատելության խորհրդանիշ։ Հայ ֆուտբոլիստը այս դրվագը չմեկնաբանեց, եւ մենք տեղյակ չենք, թե կոնկրետ ինչ է եղել այնտեղ։ Չի բացառվում, որ մարդուն շատ ցածր ասել են այնպիսի բան, որ վիրավորված ինքնասիրությամբ դուրս է եկել ափերից, այնպիսի բան, որը Տիկոն նույնիսկ բարձրաձայնել չի ուզում։ Մինչև մարդուն վտարյալ դարձնելը, դա բարդ չէ, մի քիչ խորացեք։ Կան հազար ու մի մանրուքներ, կասեք, բայց դա պրոֆեսիոնալ չէր։ Դե ուրեմն պրոֆեսիոնալիզմից հեռու է նաեւ Զիդանը ու բազում այլ հզոր խաղացողներ, ովքեր ընկել են նմանատիպ պատմությունների մեջ։ Ես քաշային կատեգորիաները չեմ համեմատում։ Ես խոսում եմ երևույթից, եւ այդ երևույթին հակազդեցություն տալու դրսևորումներից, որոնք այս կամ այն ֆուտբոլիստի մոտ կարող են լինել տարբեր։ Մեկը գուցե ոչինչ էլ չաներ, մյուսը գուցե ինքն էլ հայհոյեր, մյուսը հնարավոր է հենց տեղում քացու տակ գցեր, իսկ մյուսը թողներ հարցերը խաղից հետո լուծեր։ Տիկոն ամենահուզական տարբերակը ընտրեց, բայց սա չի նշանակում, որ նրան պետք է ատելություն ցույց տանք։ Հայաստանի ազգային հավաքականի որևէ խաղացող արժանի չէ ստանալ այնպիսի վերաբերմունք, որին Բարսեղյանը այս հանդիպումից հետո արժանացավ։ Ինչպես դու կարող ես ատելություն տարածել մեկի հանդեպ, երբ այդ պահին չես եղել այնտեղ, ու դու ինքդ էլ չգիտես թե ինչ կանեիր, եթե նրա տեղում հայտնվեիր։ Լսում եմ մեղադրանքներ, թե ինչու Բարսեղյանին վստահվեց հավաքականի ավագի թև կապը։ Այսինքն ստացվում է, Եղիշե Մելիքյանը չի հասկանում, թե ում է ավակ նշանակում եւ ինչու է դա անում։ Այդ դեպքում եկեք անենք այսպես. թող Մելիքյանը հրաժարական տա, իսկ հավաքականի գլխավոր մարզիչ հենց դուք դարձեք, բայց եթե պարտվեք կամ ստանաք կարմիր, ծանր քննադատության ենք ենթարկելու ձեզ։ Անառողջ կրիտիկան կարող է ունենալ կործանարար էֆեկտ։ Տիգրան Բարսեղյանին քննադատում են մարդիկ, ովքեր նրա կյանքի փորձի կեսի կեսը նույնիսկ չունեն։ Մարդուն այնքան հասցրեցինք, որ հիմա Բարսեղյանը մեծ հավանականությամբ կհեռանա հավաքականից, ու այսպես Պանդորայի արկղը կբացվի։ Էլ ոչ մի ֆուտբոլիստ չի ուզենա վիզ դնի մեզ համար։ Մենք այս նրբությունները չենք հասկանում։ Մեկը չսխալվի հանկարծ, հում կուտենք միանգամից։ Ու այդ իրավիճակին կտանք առավելագույնս կանխատեսելի ու շաբլոն մոտեցումներ։ Եթե այսպես ամբողջներն են անում, ուրեմն այդպես կանեմ նաև ես։ Վտարյալ ենք դարձնում մի ֆուտբոլիստի, ով համարվում է հայային հազվագյուտ խաղացողներից, որը Չեմպիոնների լիգայի խմբային փուլում դարձել է գոլի հեղինակ ու գրավել է ոչ ավել ոչ պակաս Միլանի դարպասը։ Ու հանկարծ չկարծեք, որ ասում եմ, եթե գոլ է խփել Միլանին, ուրեմն նրան չպետք է քննադատենք։ Ամենևին քննադատեք, բայց կան քննադատելու ձևատեսակներ։ Մենք ինքներս քանիցս քննադատել ենք այս կամ այն հայ ֆուտբոլիստին, սակայն երբևէ այստեղ չեն եղել անձնական վիրավորանքներ, հավաքականից որևէ մեկին վտարելու կոչ, կամ եթե դու կարմիր ստացար, հեռացիր մեր ընտրանուց, զրկեք ավագի թևկապից։ Այո, Տիգրան Բարսեղյանը, մանավանդ երբ ավելի երիտասարդ էր, տարվում էր անհատական խաղով, վերմակը երբեմն իր կողմն էր քաշում, պաշտպաններին անհավես էր ապահովագրման գալիս, սակայն երբ Տիկոն ավելի հասուն դարձավ, երբ որոշակի բեքգրաունդ ձեռք բերեց, ավելի թիմային ֆիգուրի վերածվեց, մոտեցումները վերանայեց, փոխակերպեց, եւ մենք արդեն լրիվ ուրիշ Բարսեղյան ենք տեսնում։ Գոլային փոխանցումներ կատարող, հետ իջնող, պաշտպաններին օգնող, սև աշխատանք անող, մրցակցի շարքերում նյարդեր առաջացնող,
նրան պրեսի տակ պահող։ Ու չեմ ասում, որ սա լավ էր։ Սա հենց այսպես էլ պետք է լիներ։ Ուղղակի ուզում եմ մենք ավելի խորը նայել սովորենք։ Մի ֆուտբոլիստի հանդեպ ենք օտարական վերաբերմունք ցույց տալիս, ով մի քանի անգամ հեղինակային վարկանիշ ունեցող եւ բավականին ամուր Սլովակիայի առաջնության լավագույն ֆուտբոլիստի կոչումը ստացավ։ Գլխավոր ռմբարկու դարձավ։ 3 անգամ անընդմեջ չեմպիոնական տիտղոսը նվաճեց։ Մենք կադրային առումով այդքան հարուստ չենք, որպեսզի ազատվենք նման խաղացողներից։ Մարդկային եւ արժեքային առումով նույնպես։ Սա իրոք մեզ չի բերում պատիվ։ Կուզենայինք անկեղծ ասած տեսնել հավաքականի ֆուտբոլիստներից Տիկոին աջակցող ավելի մեծ ձգտումներ։ Տղերք ջան, ձեզանից յուրաքանչյուրը կարող էր հայտնվել այդ իրավիճակում։ Պատկերացրեք ինչ լավ կզգայիք, եթե այդ դժվար պահին խաղաղընկերները թեև ու թիկունք լինեին ձեզ։ Սակայն որպես այդպիսին, դա տեսանք ընդամենը 2 մարդուց։ Որոշակիորեն Եղիշե Մելիքյանից, ով հարվածը իր վրա վերցրեց, ու Հենրի Ավագյանից, ով Տիգրանին սատարող միասնականության կոչ արեց։ Չգիտեմ ով ինչպես, բայց ես թիմ ասվածը այսպես եմ հասկանում։ Մենք ոչ քննադատել գիտենք, ոչ գովաբանել, մենք ոչ մոտիվացնել գիտենք, ոչ էլ թաքուն բոլորի աչքերից, ճիշտ տեղին, ճիշտ ձևով նկատողություններ անել իրար։ Ամենացավալին այն է, որ մենք ոչ հաղթել գիտենք, ոչ էլ պարտվել ենք իմանում, ինչքան ենք մենք սիրում գտնել հերոսներ ու հակահերոսներ, հետո նրանց փոխել տեղերով, հերոսին դարձնել հակահերոս, հակահերոսներից էլ ստանալ նոր հերոսներ։ Կարևորը գտնենք մեկ մեղավոր ու մեր բոլոր անհաջողությունները նրա վզին շարենք։ Սա ենք մենք, սա է մեր տեսակը, ու չեմ կարծում, որ երբևէ ինչ-որ բան կփոխվի։ Հոգնեցնող է անընդհատ խոսել ինչ-որ բաներից, որոնք չեն կատարվելու երբեք։ Սա է մեր իրականությունը։ Ունենք այնինչ ունենք։ Ուշադրության համար շնորհակալ եմ։ Ձեզ լավ նայեք, պինդ եղեք ու մինչ նոր հանդիպում։